Հաղորդման այս հատվածում մենք ներկայացնում ենք շաբաթվա կարևոր որոշումները, աշխատանքային այն հանդիպումները, որոնք տեղի ունեցան կառավարությունում այս շաբաթ։ Դիտեք հակիրճ լրատվությամբ։ Կառավարությունը կաջակցի զինծառայող Գևորգ Եղիազարյանի բուժմանը, այս մասին գործադրի նիստում ասել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Երիտասարդը 4 տարի առաջ սահմանագծին հակառակորդի գնդակից ողնուղեղի և ողնաշարի վնասվածք էր ստացել։ Մամուլում և համացանցում նրա ճակատագիրը քննարկում էին բոլորը։ Պաշտպանության նախարարության տրամադրած գումարով զինծառայողն արտերկրում բուժման կուրս արդեն անցել էր, բայց այն բավարար չէր նրա ապաքինման համար։ Որպեսզի Գևորգը բուժումը շարունակելու հնարավորություն ունենա, քաղաքացիները դրա մահավակի են սկսել։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել նախաձեռնությանը միացած մարդկանց, ասել, որ ինքն ու կառավարության անդամներն էլ իրենց աջակցությունը կցուցաբերեն, որպեսզի Գևորգ Եղիազարյանի բուժման խնդիրն ամբողջությամբ լուծվի։ Սննդամթերք, բնական հյութեր, զովացուցիչ ճմպելիքներ, գինի, կոնյակ, գարեջուր, զարդեր, կոշկեղեն, մի խոսքով թեթև արդյունաբերությունից մինչև հանք արդյունաբերություն 1 հարկի և 1 խորագրի ներքո արտադրված է Հայաստանում։ Այս շաբաթ Մերիդյան ոսկերչական կենտրոնում առանձին տաղավարներով իրենց արտադրանքն էին ներկայացնում տեղական շուրջ 300 ընկերություն։ Ավելի քան 2 ժամ անցկացնելով հայ արտադրողների հետ, վարչապետ Հովիկ Աբրահամյանը հետաքրքրվել է մասնակից ընկերությունների ծրագրերով, արտահանման շուկաներով, արկախնդիրներով և դրանց լուսման ուղղությամբ հանձնարարականներ տվել պատասխանատուներին։ Մենք աջակցում ենք և շարունակելու ենք աջակցել բոլոր նրանց, ովքեր ցանկանում են արտադրել և արտահանել, խոստացել է վարչապետը։ Սևան, Հրազդան և Ախորյան Արաքս ջրառներին կառավարությունը թույլատրել է հող օգտագործողներին ջուրը մատակարարել անվճար։ Բանն այն է, որ գետերի ջրահավաք ավազաներում շնորհիվ տեղումն առատարվա առկա է բավականին հաստ ձնաշերտ և էլի կանխատեսվում են առատեղումներ և վարարումներ։ Գործադիրը որոշել է ապրիլ-մայիս ամիսների սելավային ջրերի ավելցուկները ինքնահոս կերպով տալ ջրօգտագործողներին, ինչը թույլ կտա 80,000 հեկտար հողատարածությունների ոռոգման ջուր մատակարարել անհատույց։ Եթե ջրային ավելցուկը հիմա ճիշտ ճյուղորդվի, գարնանային վարարումների ժամանակ խնդիրներն անխուսափելի են։ Առևտրի և ծառայությունների մասին գործող օրենքով այսօրվանից մայիսի 1-ից մի շարք ապրանքներ, վիտամիններ, պատվաստանյութեր, կոսմետիկա, օծանելիք, դեղորայք արդեն պետք է պարտադիր դրոշմապիտակավորվեին, սակայն 3 կառավարության նիստում այս պահանջը հետաձգվեց, այնպես որ նշված ապրանքատեսակների առևտրով զբաղվողները հնարավորություն ունեն ևս 1 ամիս իրենց չիրացված ապրանքը վաճառել մինչև այժմ գործող կարգով։ Վարչապետ Հովիկ Աբրահամյան առաջարկել է փոքր ու միջին ձեռներեսներին հնարավորություն տալ մինչև հունիսի 1-ը իրացնել առանց դրոշմապիտակի ապրանքները, մինչև ֆինանսների նախարարությունը նոր կարգ սահմանի։ Մեծ Հայրենականում հաղթանակի 70-ամյակի նախաշեմին կառավարությունը 6,550,000 դրամ կհատկացնի Հայաստանի Հանրապետության վետերանների միավորում հասարակական կազմակերպությունում հաշվառված պատերազմի 55 վետերանների։ Նրանց հասցեական սոցիալական աջակցություն կցուցաբերվի, հնարավորություն կընձեռվի լուծել իրենց առողջական խնդիրները, նաև հանգստանալու ուղեգրեր ստանալ։ Այսքանը, իսկ ես հրաժեշտից առաջ տեղեկացնեմ, որ վաղը ժամը 17:25-ին եթերում կլինի մեր հատուկ թողարկումը, որտեղ մենք փորձել ենք ներկայացնել, թե ինչ էր կատարվում այս օրերին Թուրքիայում, ռեպորտաժ Ստամբուլից ու նաև էքսկլյուզիվ հարցազրույցներ։ Բաց չթողնեք, հաջողություն։